Հերցգետեյեմը գրում է. Կենտրոնական բանկը 2015 թվականին կանխատեսում է մինչև 5.5% գնաճ Հայաստանի կենտրոնական բանկի կանխատեսումների համաձայն 2015 թվականի ընթացքում 12 ամսյա գնաճը կտատանվի հիմնականում 4+-5.5% տոկոսային կետ թույլատրելի միջակայքի վերին հատվածում և տարեվերջին կմոտենա նպատակային ցուցանիշին, կանխատեսվող հորիզոնի մնացած հատվածում կայունանալով դրա շուրջ։ Գնաճի հաշվետվության համաձայն արտաքին տնտեսական անբարենպաստ միջավայրի Արագայում 2015 թվականին տնտեսական աճի տեմպերը կդանդաղեն, իսկ կանխատեսվող հորիզոնի մնացած հատվածում կարագանան, աստիճանաբար մոտենալով երկարաժամկետ հավասարակշիռ մակարդակին։ Ելնելով մինչև փետրվարի 10-ն առկա տեղեկատվության հիման վրա իրականացված կանխատեսումներից, կենտրոնական բանկն առաջին երամսյակում կշարունակի նվազեցնել լոմբարդային ռեպո տոկոսադրույքը, նպատակ ունենալով նվազեցնել շուկայական կարճաժամկետ դրամային տոկոսադրույքները։ Առաջին ԵԵՄ-ը գրում է. Ժնևում Իրանի միջուկային հարցի շուրջ բանակցություններն արդյունք չեն տվել։ ԱՄՆ պետքարտուղար Ջոն Քերի և Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆի հանդիպումը կայացել է անորոշության մթնոլորտում և թողել շատ չլուծված հարցեր։ Այս մասին գրում է 10-ը։ Իրանի պատվիրակության աղբյուրն ասել է, որ բանակցություններն ավարտվել են։ Հայտնի է դարձել նաև, որ ԱՄՆ պետքարտուղարի և Իրանի արտաքին գործերի նախարարի ղեկավարի հանդիպմանը մասնակցել է Իրանի ատոմային էներգիայի կազմակերպության ղեկավար Ալի Ակբար Սալեհին և ԱՄՆ էներգետիկայի նախարար Էրնեստ Մոնիզը։ Գրում է առաջին ԵԵՄ-ը։ Հյուսիսային Կորեայի իշխանություններն Էբոլա վարակի տարածումը կանխելու նպատակով արգելել են զբոսաշրջիկներին ներկա գտնվել Փհենյանում կայանալիք միջազգային մարաթոնին։ Այս մասին հայտնում է Gazeta.ru-ն։ Հյուսիսկորեական զբոսաշրջային գործակալություններից մեկի ներկայացուցիչը պատմել է, որ մարաթոնին մասնակցելու հայտ է ներկայացրել 400-ից ավելի զբոսաշրջիկ։ Աղբյուրը նաև հիշեցնում է, որ 2014 թվականի հոկտեմբերին Հյուսիսային Կորեան փակել է օտարերկրացի զբոսաշրջիկների համար սահմանը, վախենալով Էբոլայի տարածման հավանականությունից։ Այդ պահից ի վեր օտարերկրացիները չեն կարողանում գնալ Հյուսիսային Կորեա։ Ըստ այդ երկրի իշխանությունների Էբոլայի տարածման մեղավորն ԱՄՆ-ն է, որը կենսաբանական զենքը փորձարկել է Աֆրիկայի տարածքում։ Հերցգետեյեմը գրում է. Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության բնապահպանական պետական տերչության կողմից փետրվարի 13-ից 20-ն ընկած ժամանակահատվածում իրականացված ստուգումների, շրջայցերի ընթացքում հայտնաբերված խախտումների և տերչության վարույթին հանձնված գործերի քննության արդյունքում հայտնաբերված խախտումների արդյունքում կայացվել է 1.16 միլիոն դրամ ընդհանուր գումարի վարչական տուգանքի 16 որոշում և հաշվարկվել է 286.71 հազար դրամ ընդհանուր գումարի շրջակա միջավայրին հասցված վնաս։ Արագածոտնի տարածքային բաժնի կողմից շրջայցերի ընթացքում հայտնաբերված ապորինի որսի համար 3 ֆիզիկական անձի նկատմամբ կայացվել է 210 000 դրամ ընդհանուր գումարի վարչական տուգանքի որոշում։ Շիրակի տարածքային ստորաբաժանման կողմից շրջայցերի ընթացքում հայտնաբերված զկան ապորինի որսի համար 1 ֆիզիկական անձի նկատմամբ կայացվել է 50 000 դրամ գումարի վարչական տուգանքի որոշում, արգրավվել է 11 գծամետր ձկնորսական ցանց։ Գեղարքունիքի տարածքային բաժնի կողմից շրջայցերի ընթացքում հայտնաբերված փայտանյութի ապորինի տեղափոխման համար 2 ֆիզիկական անձի նկատմամբ կայացվել է 200 000 դրամ ընդհանուր գումարի վարչական տուգանքի 2 որոշում և հաշվարկվել է 75 000 դրամ ընդհանուր գումարի շրջակա միջավայրին հասցված վնաս։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության բնապահպանական պետական տեսչության կիրառած պատժամիջոցներից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մուտքագրվել 3.78 միլիոն դրամ։ Գնում է Թերթգետեյեմը։ Հանրապետության տարածքում այս գիշեր և վաղը ցերեկը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան է 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։
Շիրակում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 9 աստիճան տաքություն։